Բարելո ժողջան, դուք նայեք կծո բլոգի նյուս բլոգը։ Մինչև այսօրվա սկանդալային լուրերին անցնելը, իսկ ասեմ, որ այսօրվա լուրերը շատ սկանդալային են, ասեմ, որ սուրից հետո դուք կրնակ տեղադրեք ձեր գովազդը մեր եթերում։ Ու հենց ըստեղ, խոսքի մեր օջախ GetTV, ամբողջ համացանցի լավագույն տեսանյութերն ու լուրերը մեկ վայրում, կամ կրնա եղնի ստեղ ձեր պատրաստի գովազդային հոլովակ։ Պայմաններին ծանոթանալու համար գրեք մեզի Facebook-ի ծո բլոգ էջում։ Հղումները կգտնիք ներքևում։ Իսկ հիմա եկեք խոսքը տանք Օնոյին, ինքը այսօր շատ ճղայն է։ Օնո ջան, ճանգրտ է ախպերս։ Իսկ մինչև այդ եկեք նայենք անոնսը։ Հայաստանը Եվրատեսիլում ներկայացնող սրբուկին մեղադրում են պլագիատի մեջ։ Տեղափոխվել է Կուկուրուզ նոր սքեթ շոուի պրեմիերայի օրը։ Ինչ նորություն սպասել հայտնի երկահան Կակաջան Ռեջեպովից եւ Սուպեր Սաքոից։ Arm Top 5-ի Միշելի տարօրինակ կոմպլիմենտը գրավել է օգտատերերի ուշադրությունը։ Բարի գունքան բայլոս ու միշտ հարմար։ Հայտնի թուրքմեն երկիչ երկահան Կարեն ու Սուպեր Սաքոն համատեղ նկար են հրապարակել։ Որոշ երկրպագուներ մի անգամից սկսել են կասկածել, որ իր երկու քաշական դիտերի հեղինակները ինչ-որ համատեղ աշխատանք պետք է ներկայացնեն։ Ու եթե հաշվի առնենք, որ այս երկուսն էլ փոքր ժամանակ խիտի են կնացել, ուրեմն իրանց համատեղ երկը բոմբ բան բերնի։ Արկայական լայկը արկայական լուրի մրտին չպծրեք, իսկ ես կնացի դաշը։ Սերպուկը ներկայացրեց Եվրատեսիլի երկու կլիպը։ Կասեմ, որ շատ լավ ու դրական արձագանքներ եղան։ Կոմենտներում հիմնականում սաղ պրոստը հիացած էին երկից ու կլիպից։ Նոնետ ու տպիլ է, որոշ օգտատերեր սկսեցին սերպուկին մեղադրել պլագիատի մեջ։ Իպր թե կլիպի ոչ նույն իմաստը կողտած է Անի Լորակի Տիշո Լուբիշ կլիպից։ Մենք նայեցինք այդ կլիպը, որոշ ընտանություններ գտանք, բայց այդ լոգիկայով լուբոյ կլիպ, որտեղ որ քանի հոգի տղա ստեփ ֆոնի վրա արջիկան վերցան են թաբլենգը ես կոմիտենքում, իրարից է կողտադրել։ Ժո, կարաջարգեմ նայեք համ Անի, համ սերպուկի կլիպները։ Հետո ես վիդեոյի կոմենտներում գրեք ձեր կարծիքները, իրարից քննարկենք, էլի լտեսնենք ինչ մոմենտ է։ Բայց մեր բանըm հաստատ է, որ մեր երկը քաշական ու մրցունակ երկ է։ Սերպուկ ջան, քո ջիգար, հաստատ քեզ յազի, հայաստան, հայաստան։ Կուկուրուզ կետչի պրեմիերան տեղի կունենա մարտի 20-ին։ Հիշեցնեմ, որ նախապես Վաճե Թովմասյանը հայտնել էր, որ պրեմիերան պետք է եղնի մարտի 13-ին։ Դե հեմի ինչ է կադու անցե, թե իրանք սեն հավատեն է 13-ի վեջեն սիրե թե ինչ։ Չիդեմ նարդի հեմի էլ, ասին ասպասենք սպասենք Կուկուրուզին մարտի 20-ին։ Սպասենք աջան, միչե սպասենք տղեք դուք լայքերը չպտրեքլը։ Մե հադամել YouTube-ային լուր։ Արտոփինգի Միշելը մարտի 8-ի մոմենտով շատ բոմ վիդեո էր նկարել։ Ընտրել էր իր 3 բաժանորդներին ու գնացել էր շնորհավորելու մարտի 8-ը։ Սաղ կայֆ էր, բացի մի հադեմ քիչից, որտեղ որ հայկական YouTube-ի ստերտակերների top 5-ում գտնվող Միշելը երեք շատ գրեիկ ու անսպասելի արտահայտություն։ Ձեզում հարցրեց, այդ ծիրուն աղջիկա տարիքը։ Քանի տարեկան է։ Սա պատասխանը։ 17։ Ու հետո ըմբթե։ Քիչ մեծ է սերվում։ Ինչ։ Քիչ մեծ է սերվում։ Միշ։ Պապա յարը։ Ինչ յանի մենք ինքան հասարակ անկեղծ ու անմիջական ենք որ ասես, հա։ Չէ, ես քո պատիշիկների արանքը չի մտնի, եթե կոմենտներում չնկատեն, որ մեզի պես մտածող մենակ մենք չենք։ Օրինակ, առաջին աղջիկը ծիրուն էր ու Միշելը պես չասեց, հիմա այդ աղջիկը գիշերը չի քնի։ Քանի տարեկան է։ 17։ Ես քիչ մեծ է սերվում։ Օրիգինալ կոմպլիմենտ։ Վերջնես Միշել։ Ժո, Միշելին իմանալով ասեմ, որ ինքը իրոք շատ իրտ ու հազվադեպ գրագետ բլոգերներից է։ Իսկ թե ինչի մոնտաժի ժամանակ չի կտրել այդ մասը, թե չի դե։ Բայց եթե Միշելը իհարկե ցանկություն ունենա, մենք նյուս բլոգում ժամանակ կտրամադրենք, թող քիսիները կլտեսին ինչ մոմենտ է։ Դե ինչո՞ ջան, հայկական YouTube-ն արդեն ունի հաճ, բերան ու անգաջ։ Ինչու ես կհետևեմ ցավ YouTuber-ներին։ Հզգու շեղեք նյուս բլոգի փայտ դառնանք, այսինքն կդորեմ ուշադիր եղեք, էլի։ Ու ուշադիր։ Ես ունիմ իմ անձնական ալիքը Ժողջան։ Ու ջանք ու երան չեմ խնայի օրենեմ բորակյալ ու տպավորիչ վիդեոներ։ Ու շատ ուրախ կեղնիմ, որ հենց դու մտնես ու բաժանորդագրվես իմ ալիքից։ Սիրկեք կգտնիք ներքևում։ Իսկ այսօրվա ծո բլոգի նյուս բլոգը սկաններ։ Տրեյլերին ձեր ջիջաներին։ Բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը դուրն է, դեկաբուրեմն մատները տնկեք վեր։ Այսօր սկանը հաջողություն։